Analytical ink have a multidisciplinar Usuna, or Petka, and business it as an unit cost it as an unit snail accuracy, the sanctuary snail, Usha Tarber, the sanctuary snail, Ubati Dael, yes, Naev, Uzain Shellen, for Merhammer or in a Gelishat, Harmara Magistrosa Kanzeragida, and Maso, Vorovetev, Martik, inshore Bakalavrum, Arten, inshore midisciplina image. Խորացված գիտելիքներ ունեն, հետո էլ data science-ը իրենց հավելյալ tool-երով հագեցնում աշխատաշուկայում ավելի մրցունակ լինելուց։ Օրինակ, եթե ես իմ անձնական փորձից սկսեմ, ես economist եմ բակալավրի կրթությամբ ու հետո ISM-ն էլ ավելի շատ ինձ data-ի skill-երա տվել ու բացի օրինակ հիմա Plate-ում աշխատելուց ես նաև World Bank-ի այլ միջազգային կառույցների հետ economics-ի մեջ պետության համար եմ consulting project-ներ անում, բայց ես վստահաբար կարամ ասեմ, որ իմ օրինակ economics-ի degree-ն մենակ ինձ համար բավական չէր լինի, որ ես մտնեի այդպես project-ների մեջ, ինձ ավելի lift-ա տվել են, որ ես նաև data-ի մեջ skill-եր ունեմ ու այդ երկուսը կարամ համադրեմ իրար։ Դրա համար նաև այդ եմ կարևորում, որ մարդիկ իրանց այն դիսցիպլինարները, որտեղից որ իրանք եկել են ու հետո data science-ն սովորել, այդ կարում են ճիշտ mix-ն ու ընդհանուր մի հատ լավ արդյունքի բերեն։ Երևի դա կնշեի։ Շնորհակալություն Լուսինե ջան, ձեր փորձով կիսվելու համար։ Հիմա ես ճիշտ ասած կուզենայի, որովհետև մի փոքր այտենց շատ բան պրակտիկ բաների մասին ենք խոսում։ Ես հրավիրել եմ մեր դասախոսներից եւ իմիջայլոց Հայաստանում ամերիկյան համալսարանում հենց տվյալագիտության բակալավրիական ծրագրի ղեկավարին Հավետ Մադոյանին, ով նաև շատ տարբեր խորհրդատվություններ եւ ծրագրեր է իրականացնում հենց տվյալագիտության մեջ։ Հաբետ, եթե քեզ շնորհակալություն նախ, որ ժամանակ գտար միանալու, եթե օրինակ այնպես խնդիրը նայենք էլի, այդ ուսումնառության ընթացքում ինչ փորձառության մեջով պետք է քո կարծիքով անցնի ուսանողը եւ որպեսի ավարտելուց ինքը արդեն բավականին արագ կարողանա աշխատաշուկայում իրականացնել տես տվյալագիտության կամ տվյալների վերլուծության հետաքրքիր աշխատանքներ։ Շնորհակալություն Արթուր ջան, ես ծրագրում դասավանդում եմ առարկա, որը կոչվում է data mining and predictive analytics, ու ստեղ մենք օրինակ ունենք խմբային պրոյեկտներ, group project-ներ, որը սկսվում է այսպես ասած խնդրի ձևակերպում ու ավարտվում է խնդրի լուծման եւ ստացված արդյունքների պրեզենտացիա։ Ինչ է նշանակում խմբի ձևը, խնդրի ձևակերպում, որ մենք ինչ որ մի պահի սկսած արդեն հրաժարվեցինք այն մտքից, որ խմբերը, խմբային աշխատանքները պետք է լինեն այնտեղ տվյալների վրա, որոնք ինտերնետում դրած են, հա, հասանելի են, լավ ծեծված թեմաներ են, այլ մենք ուսանողներին ասում ենք, որ իրանք պետք է ինդուստրիայից դրսից գտնեն պրոյեկտներ, գտնեն խնդիրներ։ Ոչ թե ասենց ասում են գնացեք ոնց ուզում եք գտեք, այլ նաև այդ գտնելու ճանապարհն ենք իրանց ցույց տալիս ու նաև այդ հարցում ենք իրանց օգնում, հա։ Օրինակ ասենք մենք կարող ենք իրանց ցույց տանք ինչ որ ընկերություններ, որոնք մեր կարծիքով հիմա data analytics-ի կարիք ունեն, հա, կարող է իրանք ինչ որ տեղ են աշխատում ու իրանք գտնում են, որ իրանց ընկերությունում նման կարիք կա, ու այդ խնդրի ձևակերպումը իրականում data science-ի ու data analytics-ի ամենակարևոր մասն է, ու Լուսինեն ճիշտ նշեց, հա, որ միայն կոդինգ ու մաթեմատիկական սկիլերը բավարար չեն, այսինքն բավարար են ինչ-որ մի տեղ հասնելու համար, բայց եթե դուք իրապես ուզում եք արժեք ստեղծել, արդյունք տալ, հա, դուք պետք է կարողանաք նաև խնդիր ձևակերպել։ Օրինակ, հա, այս տարի, որ վերջացրեցինք, խումբ կար, որը աշխատել է հարկայինի դատայի վրա, խումբ կա, որը աշխատել է VMware-ի դատայի վրա, խումբ կա, որը աշխատել է Vivacell-ի դատայի վրա, հա, այսինքն իրանք գնացել են, օրինակ Vivacell-ը, ընդեղ ունեցել են հանդիպում, ունեցել են քննարկում, կամ այն մյուս խմբից մարդիկ են եղել, որոնք աշխատել են հարկայինում, հա, գնացել են, հանդիպել են, քննարկել են, փորձել են հասկանալ ինչ տիպի վերլուծություն, ինչ տիպի անալիզիկա կարող է այսպես ասած շահառուներին պետք է, հա, նույն հարկային ղեկավարությանը պետք է, ու այդ անալիզներն արել են։ Այսինքն մենք այս առարկայի շրջանակներում, հա, տալիս ենք լուրջ տեխնիկական գիտելիքներ, հա, սովորում են մաթեմատիկա, սովորում են տեխնիկական նկատի ունենալ, օրինակ սովորում են ծրագրավորել, հա, կոդ գրել ու կոդի միջոցով վերլուծություններ անել, բայց միևնույն ժամանակ նաև այդ soft skill-երն ենք փորձում զարգացնել, որ իրենք կարողանան գնան հաճախորդի հետ հանդիպեն, շահառուի հետ հանդիպեն, փորձեն իրա հետ վերհանել ու հասկանալ, թե ինչ խնդիր կարող է լուծվել։
Այսինքն է data analytics-ի կարելի ասել մարդիկ, որ գալիս են, իրանք եւ ծրագրավորման կողմից են գալիս եւ նաեւ տարբեր ոլորտի, չգիտեմ, տնտեսագիտություն, ինժեներիա, հա, ինչ որ տենց ոլորտային մասնագիտություններից եւ տենց ճիշտ եմ հասկանում, որ այդ խմբերը, որ ձևավորում ենք, երևի տարբեր հենց հմտություններով խմբեր են, որ կարողանան մեկը մյուսին լրացնելով որպես հավանականություն է տեսնած իրար մարտիկ այդ խմբերը պատահականորեն են ձևավորել, բայց ընդհանուր եթե պատահականությունը զննում, հա, այդ diversity-ն ստացվում, հա, այսինքն ստացվում է տարբեր skill set-երով, տարբեր ունակություններով մարդկանց համախումբ, ասենք կարող է մեկը լավ կազմակերպիչ, հա, ինքը ապահովում է, որ խումբը երբեք սովաս չմնա, ենթադրենք, թե հա մեկը լավ կոդ է գրում, մեկը կարողանում է լավ բանակցի, մեկը կարողանում է լավ պրեզենտացիա անի եւ այլ։ Շնորհակալություն շատ Հավետ ջան մասնակցության համար։ Հաջորդ ես կուզեի մեր երի շրջանավարտներից Անժելիկային Հուլյան ներկայացնել, ով Viva-ում տեսում, հիմա տվյալների վերլուծաբան է, բայց նաեւ անկախ խորհրդատու է եւ օգնում է տարբեր ոլորտների բիզնեսներին, նույնիսկ այն բիզնեսները, որ թվում է թե գուցե ընդհանրապես տվյալների հետ պետքա որ տվյալագիտության կամ տվյալների վերլուծության հետ կապ չունենան։ Անժելիկա ջան, ողջույն։ Բարև ձեզ, կներեք, որ մի փոքր դժվարությամ միացա։ Ձեր կամերան կա։ Հա, այդ խնդիրն է, ուզում արագ մի հատ մի ռոպե, ասած այսօր չգիտեմ ինչ սենց եղավ։ Բարքեմ ընդհանրապես։ Միացա։ Բանը փոխարկեցին, ասենք։ Եթե բանկա share անելու, Անժելիկա ջան, կարող եք գուցե այդտենց share անել եւ Լավ, պատկերի հարցը խնդիր չի կարծում եմ։ Ես երբ որ ISM-ում սովորում էի, հենց նոր լսեցի, որ բաներ կարամ, հա, եւ միանգամից։ Ներեցե կարամ մի հատ նորից միանամ, որտեղ ինչ որ Ես հիմա ճիշտ ասած ոնց որ on-line ենք, երևի խնդիր չի։ Փորձիր մի հատ։ Չնայած բոլորը սովոր են բանին, արցանց էս ռեժիմին եւ կարծում եմ հիմա շատ ավելի հանդուրժող են դարձել անջատվել միանալուն, բայց տեսեք։ Տեսա մի վարկյանից, հեսա արդեն ոնց որ լուծվեց։ Լրիվ հարց վիճակ էր։ Եսի պտի անջատեմ, հա, հստակ։ Հիմա էս մեկը կներեք էլի, մյուսով միացա արդեն։ Հիմա էս մեկը լիվ եմ անում ու մյուսը միանգամից կմիանա, հա։ Ես պետքա ուղղակի մեր Վիկտորին խնդրեմ, որ ձեզ մյուս բանով պանելիստների մեջ մեռնեցնի, էլի, մյուս account-ով։ Հա, դա։ Եղա, լավ, ուրեմն սենց բան կանեմ։ Նոր լսեցի, որ ռեալ դեպքերի վրա։ Բայց մաշկեր չի լինում, ոնց որ ես պատկեր բան չեմ տեսնում։ Հենց դրա պատճառով է ուզում մյուս բանով։ Վիկտորիա, կարող ես Անժելիկայի մյուս ցարքով ամտել։ Հա, ես կանեմ, ասեք, որ իհարկե, անունը Վարան։ Անունը ոնց ասեմ, Անժելիկա էլի վերցրեցի։ Իհարկե։ Հիմա ցես նորից կհանի ու բան կանի։ Ահա։ Կանա։ Հա։ Okay, ես մյուսով կարող եք միանալ։ Ահա։ Շատ կներեք, այսպես ստացվեց։ Նոր լսեցի, որ ռեալ դեպքերի վրա ավելի լավ է ստացվում վերլուծությունները եւ նաեւ ISM-ում սովորելուց այդ հմտությունները, այդ գիտելիքները յուրացնելը եւ ես իմ անձնական փորձից կարող եմ ասել, երբ որ ես ISM-ում եմ սովորում, Telecom-ում մի հատ նոր համակարգ պիտի դրվեր, MMP-ը կոչվում, որը թույլ էր տալիս մի օպերատորից մյուս օպերատոր բաժանորդը տեղափոխվի համարը պահպանելով։
շատ լավ էր, որ շուկան նման բան երբևիցե չեր եղել, ու ամեն մի օպերատորի հետաքրքիր էր, թե պահանջարկը կա, չկա։ Եվ այդ թեման ես վերցրեցի, ընտրվեց սեմպլինգը 1000 հոգանոց, 3 հատ մեծ քաղաքները, Գյումրի, Վանաձոր, Երևան, բոլորին անձամբ եմ զանգահարել, տվյալները հավաքագրել, ունեցել եմ 6 համարյա 6 ամսյա աշխատանք, տարբեր տեսակի ստատիստիկ մեթոդներ էր կիրառվել եւ այլն։ Այդ աշխատանքը հիմա նաև կա AUA-ում դրված մեր ISM-ի թեզերի աշխատանքներում, եթե հետաքրքրի կարող են գնալ մանրամասն տեսնել։ Ինքը ամբողջական թույլ է տալիս, որ դու պատկերացնես, թե ենթադրենք ստատիստիկայում ասում ես ենթադրենք ստատիստիկայում սենց մի հատ բան ենք օգտագործում, ինչպես հայերենում ինչ կարգի բաժանորդներ, ինչ կարգի բաժանորդներ ենթադրենք այդ ծառայությունից կօգտվեն, որ մի թուլից օգտվել, դու ռեալ այդ ամեն ինչը, որ մի անգամ փորձարկում ես եւ հնարավորություն ես ունենում անմիջապես դեմ արդեմ աշխատել շատ պրոֆեսիոնալ դասախոսների հետ, շատ քեզ լրիվ ուրիշ մասնագետ ես արդեն զգում։ Եվ երբ որ գալիս ես աշխատանքի, ավելի վստահ ես, նույնիսկ ինչ որտեղ արդեն promotion ես սպասում, որտեղ գիտես, որ դու ավելի արդյունավետ ես, ինչ որ մի բան ունես առած։ Դա Telecom մարված աշխատանքն է, որ հիմա անհրաժեշտությունը այդքան չկա, քանի որ աշխատանք կա դրված։ Համոզված եմ, որ հետաքրքրության դեպքում կարելի է գնալ եւ շատ մանրակրկիտ գրված է ինչ ինչու համար է օգտագործվել, ինչպես է օգտագործվել եւ այլն։ Ինչ վերաբերում է մնացած բիզնեսներում, տարական բան, կարող է ենթադրենք հրավիրվում եք մարքեթինգի մենեջեր կամ բիզնես վերլուծաբան աշխատելու, ինչ որ մի ռեստորան, որ նոր է բացվում։ Իմ պարագայում օրնակ եղել է King Garden-ը, բոլորին համարյա ծանոթ է, ով որ փոքր երեխա տանը ունի։ Ամենաառաջին բանը, որ ինքը եղել է, որ բացմանը պիտի լիներ, որպես ով ենք բացվում, մանկական թե ընտանեկան, ինչու համար են տարբեր, որտեղ եթե մանկական, պետք է ուսումնասիրել բոլոր շուկայի մանկական սրճարաների մենյուները, իրենց խաղերը, գնային քաղաքականությունը եւ այլն։ Իսկ եթե դա ընտանեկան է, ապա պետք է ուսումնասիրել այն նաեւ ռեստորանները, որտեղ սիրում են այցելել կանայք իրենց երեխաների հետ։ Եվ ձեր price strategy-ն այդ պարագայում պիտի գար այդ երկուսի մեջտեղից։ Չէր կարող կամ միայն մանկական լինել, կամ միայն մեծական։ Ին պետք է լիներ մեջտեղը ինչ-որ մի բան, որ գող լինեին։ Այդ բոլորը analytics է, այդ բոլորը շատ լավ քեզ մեջ դրվում է ISM-ի ամեն մի առարկան սովորելուց, inspire ես լինում, որովհետև դու անում ես նմանատիպ շատ case-եր, եւ այդ inspiration-ը քեզ դրթում է, որ դու երբ որ մտնում ես մի բիզնես, փորձարկես տեսնես քո սովորածը, դու կարողանում ես կիրառել թե ոչ։ Ընդ էլ կիրառելը ստացվում է, որովհետև թարմ է լինում գիտելիքները, և մատերիալը, որ սովորում ենք, բավականին ժամանակակից քեյսերի վրա ենք սովորում, ոչ թե ենթադրենք տարիներ առաջ, մի 20 տարի առաջ ինչ-որ մի արտադրություն ինչպես է արվել, այլ վերջերս ինչ-որ մի կազմակերպություն բացվել է, ոնց է եղել, բոլոր սթադիները բավականին նոր դեպքերի քեյսերի վրա են կան։ Անժելիկա ջան, իսկ այդ օրինակ տվյալագետը, հա, ոնց որ թվում է թե տեխնիկական մարդ է, բայց ինչքանով է օրինակ տվյալագետի համար կարևոր այդ հատկությունը, որ ինքը նաև կարողանա այդ արժեքը բացատրի, որ ինքը տալիս է այդ ընկերությանը, որ կարողանա այդ ընկերության ցավը, ոնց որ ասած, ավելի լավ հասկանա, էլի, կամ այդ ընկերության խնդիրը ավելի լավ մանրամասն, այնպես ոնց որ նաև ընկերության սեփականատերը դա կտեսնի, էլի։ Ոնակ դա դա ձեր գործն է, թե դա ձեր գործը չի, ուղղակի այո, այո, դա գործն է, եւ շատ հաճախ քեզ հաճելի է լինում զգալ, որ բիզնես օունըրը իր կողքին քեզ տեսնում է մի մարդ, որ իրեն աջակից է, որ վստահում է, որ ինքը, եւ այդ վստահությունը ինչից է գալիս, որ տվյալների հետ աշխատելով դու տեսնում ես խնդիրները եւ տեսնում ես հաջողության կետերը։
դու տեսնում ես բաներ, որ տեսանելի չեն։ Եվ մեկ հաղորդում ես, երկու հաղորդում ես, մեկ դու ճիշտ ես դուրս գալիս, երկու ճիշտ ես դուրս գալիս, երրորդին վստահությունը բարձրանում է եւ երրորդին արդեն business owner-ն էլ է քեզ օգնում իր հարցերով։ Պահի տակ կարող է օրինակ, չգիտեմ, մոտենալ եւ ասել, ինչ կարծիքի ես, եթե Coca-Cola-ի գինը բարձրացնենք այսքան, օրինակ։ Քեզ համար արդեն աշխատանք է justify անելու, որ բարձրացնելուց ինչու պիտի այսքան բարձրացնել կամ չպիտի այսքանով բարձրացնել։ Եվ երբ որ դու այդ հիմնավորումները տալիս ես, ինչի հիման վրա պիտի տրվի։ Բնականաբար տվյալների վերլուծության, որտեղ չի կարող ուղակի կանգնել եւ ասել այո կամ ոչ։ Պետք է վերել ռեալ օրինակներ, պետք է վերել feedback-ներ եւ այլն եւ այլն։ Պետք է ընդհանրապես պետք է սիրել այն բիզնեսը, որի մեջ մտնում եք։ Այ հենց այդտեղից էլ ամեն ինչ սկսվում է։ Եթե պարզապես մտածում եք, որ կգնամ, կանեմ եւ այլն, ոչ։ Եթե դուք չեք սիրում, ենթադրենք կատնամթերքի բիզնեսը ձեզ մոտիկ է ավելի կոնյակի արտադրության, ենթադրենք բանը, դրանք տարբեր բևեռներ են։ Պետք է ընտրել այն բիզնեսը, որը սիրում եք, եւ այդ տվյալները արդեն ձեզ այնքան է հետաքրքրելու, որ ձեզնից անկախ սկսելու եք մտածել, էլ ինչ նայել, էլ ոնց նայել, խնդիրները տեսնել եւ հաջողության կետերն էլ պարտադիր պետք է տեսնել։ Շնորհակալություն շատ, Անժելիկա ջան, ժամանակի համար։ Ես քո վերջին խոսքը նաև նորից ամրապնդեց, որ տվյալագիտությունը այն մասնագիտություններից մեկն է, որ կարող ես որ ոլորտում, որ իսկապես սիրում ես, հենց այդ ոլորտում էլ զբաղվես ու ավելի հավանական է, որ հաջողությամբ կզբաղվես հենց այնտեղ, որտեղ քեզ շատ հետաքրքիր է։ Ես մենք հրավիրել ենք մեր լի շրջանավարտներից, որը բոլորովին այլ բևեռում է, ոնց որ Անժելիկան ասեց, Վիտալի Ավաքյանը հիմա Անգլիայում է, Միացյալ Թագավորությունում, եւ ինքը տենց քիմիական արդյունաբերության ընկերությունում Air Products and Chemicals աշխատում է որպես գլխավոր այդ advanced tatens առաջադեմ անալիտիկայի ղեկավար Վիտալի ջան, ողջույն։ Հա, եւ եթե կան վիզուալներ, խնդրում ենք դրանցով էլ կիսվել։ Շնորհակալություն բոլորին։ Ողջույն Արթուր ջան, ողջույն բոլորին։ Ես չգիտեմ ինչի ինձ չի թողում վիդեոս միացնել, ասում եմ host disabled it։ Մի վարքյան։ Հա, բայց հուսով եմ տեսնում եք իմ սլայդերը, չէ՞։ Կարակ մի հատ էլ փորձեք։ Սլայդերը ո՞մ բա։ Շատ լավ, ես եմ միան փորձեմ։ Ահա մտածել են անգլիացի շպիոն ես դառնա։ Շատ լավ, բարև ձեզ բոլորին, շնորհակալ եմ հրավերելու համար։ Հիմա ես Արթուրը նշեց, Լոնդոնում եմ գտնվում ու աշխատանքային ժամ էր, նախորդ հետ պայմանավորվեցինք, որ կարողանամ միանալ եւ կիսվել իմ փորձով։ Կոմպանիան, որտեղ ես աշխատում եմ, կոչվում է Air Products and Chemicals Incorporated, բայց բանը իրականում այդ անունը տենց կարող է շատ լայն է հնչում, ու իրականում տենց էլ կա, որ այդ կամպանիան շատ տարբեր ոլորտներում է աշխատում, բայց հիմնականում ինչ ենք անում, արտադրում ենք industrial gas, որը մատակարարում ենք այդ customer-ներին, իրանք օրինակ այդ customer-ները կարող են լինել հիվանդանոցներ, ինչ-որ արտադրամասեր, որոնց իրենց համար պետք են այդ արդյունաբերական գազերը, որպես իրենց բիզնեսը շարունակական լինի։ Ու այդ գազեր կարող են տարբեր տեսակի, հեղուկ, գազային վիճակում եւ այլն։ Պատկերացեք, շատ մեծ բիզնես է, ու աշխարհի 4 ամենամեծ կոմպանիաներից մեկն է, ու ասենք աշխարհի տարբեր մայրցամաքներում կան օֆիսներ ու այդ դեպոներ։ Իսկ ես աշխատում եմ IT department-ում, IT department-ում մենք ունենք advanced analytics department, ու այդտեղ մենք ունենք տարբեր թիմեր Եվրոպայում, Ամերիկայում, Չինաստանում եւ այլն։ Ես Եվրոպայի ներկայացուցիչն եմ ու աշխատում ենք շատ տարբեր պրոյեկտների վրա։ Այստեղ օրինակ ես օրինակ բերեմ, ցավոք սրտի շատ չեմ կարող մանրանալ կոնկրետ ինչ պրոյեկտի վրա ենք մենք աշխատում, որտեղ
այդ շատ դեպքերում մեր կամպանիան օրինակ proprietary information-ա դա համարվում ու ուղղակի չեն կարող այդպես կիսվել, բայց ես ընդհանուր ասեմ, իմ փորձից ու կապերից ելնելով ես գիտեմ կոնկրետ այդ ոլորտում, նաև մեր կամպանիայում կամ մեր կամպանիաների նման կամպանիաներում, օրինակ energy industrial gas կամ supply chain company-ներում ինչ տեսակի խնդիրներ են առաջանում data scientist-ի, data analyst-ի համար։ Օրինակ ենթադրենք նշվեց, հա, այնտեղ Լուսինեն էլ նշեց, օրինակ եթե forecasting-ի վրա եք աշխատում կամ sort prediction կամ recommendation system, պատկերացեք ալգորիթմ եք գրում, բայց պետքա դա այդ ալգորիթմը նպաստի 100,000-ավոր customer-ներին ու մի քանի, ասենք, տարբեր ապրանքների համար։ Հիմա խնդիրը, հիմա հետո մի սլայդում ես ցույց կտամ, թե ինչ, թե ոնց կարելի է այդ խնդիրներին մոտենալ։ Օրինակ մյուս պրոյեկտը կարող լինի նմանատիպ ինչ-որ մարքեթինգի խնդիր, որ դուք ուզում եք հաշվել գները ապրանքների, իսկ այդ գները հաշվելու համար պատկերացրեք, եթե Air Products-ի նման մեծ կամպանիա է, կան հազարավոր ապրանքներ, ոնց ալգորիթմ գրել, որ միանգամից այդ շատ արագ հաշվարկ արվի եւ լինի ռոբաստ այդ ամեն ինչը։ Հիմա ինչ խնդիրներ են առաջանում, այստեղ պատկերացնում եք, չէ, եթե ինչ-որ մեծ պրոյեկտ է եւ մի քանի department-ներ իրար հետ են աշխատում, ուրեմն այստեղ project management-ի խնդիրը առաջանում ու այդ soft skills-երից խոսեցինք, դա շատ կարեւոր է այս պահը, որ օրինակ ես ոչ միայն լինելով data, այսինքն միայն data scientist եւ algorithm-ներ կամ machine learning իմանալը շատ քիչ է, պետք է liaison-անել մյուս department-ների մարդկանց հետ, որոնք ընդհանրապես չգիտեն data-ն ինչ է կամ ասենք regression model-ը ինչ է եւ այլն, չէ՞։ Շատ տարական բաներ եմ ասում, բայց թվում է թե պետքա բոլորը իմանան, բայց այդպես չի իրականում, որտեղ աշխարհը շատ բազում է եւ տարբեր մարդկանց համար։ Դրա համար այդ soft skill-երը շատ կարեւոր են ու նշվեց այնտեղ visualization, explainability, չէ՞, ամեն ինչը շատ կարեւոր է, որ պետքա մի քանի անգամ բացատրել ինչ ես ուզում անես, եթե չի հասկացում visualize անես, նրա համար է պետք է skills ունենալ, որպեսզի թե ոնց դա ամենակարևորը ներկայացնես infographic-ի միջոցով, թե ասենք ինչ-որ web application-ով եւ այլն, այդ ամեն ինչը կարևոր է։ Բայց կարևոր դե հիմա մի քիչ որ ավելի խորանան core skill-երը, թե ինչ են պետք, օրինակ ինձ համար նաեւ ամերիկյանից ստացած կրթությունից երկարամ նշեմ, ամենաշատ կարևորը ինձ համար statistics-ը։ Ու ասեմ, որ statistics-ը դա ամեն տեղ է, նույնիսկ կապ չունի ոլորտը, օրինակ Անժելիկան էլ նշեց, պետք է սիրես ոլորտը, բայց ինչքան էլ հա սիրես, պետք է նաև բազային կրթությունն էլ ունենաս, ու ասեմ statistics-ը ամեն տեղ է գալիս, ու ամերիկյանի կրթությունը օրինակ շատ լավն էր, ես օրինակ բակալավրիատի ժամանակ էլ էի սովորել statistics, բայց հիմքը այդքան լավը չէր, ինչքան ամերիկյան համալսարանում ես ստացա։ Ու բացի մաթեմատիկա, վիճակագրություն եւ այլն, կան նաեւ նոր IT ուղղվածության tools and technologies, որ պարտադիր է ոնց որ դառնում արդեն ապագայում։ Օրինակ ես էլ նշել եմ DevOps-ը, դա ինչ է նշանակում, դու մի հատ հերիք չի, դու մի հատ կոդ գրես ինչ որ Jupyter notebook-ով բան աշխատի ինչ որ փոքր sample-ի վրա, պատկերացուք սա պետքա դառնա production code, դրա համար պետքա իմանալ թե ոնց այդ DevOps practice-ը օգտագործել, այսինքն multiple release եւ այլն, որտեղ 10 տարի առաջ նմանատիպ կամպանիաները մի ծրագրի վրա աշխատում էին տարիներ եւ ասենք մի կես տարի կամ մի տարի մեկ մի հատ release էին անում, բայց հիմա աշխարհը այնքան արագ է գնում, որ օրվա մեջ նույնիսկ հենց հիմա data ոլորտում աշխատող այդ company-ները կամ ասենք software developer-ները, նրանք օրվա մեջ մի քանի release են անում։ Ու խնդիրը առաջանում ոչ թե ամեն ինչը scale up անել, այսինքն այդքան տվյալներ, այդքան customer-ներ, այդքան ուղություններ պետք է այդ ամեն ինչը handle արվի, չէ՞, server-ի խնդիրը առաջանում։ Դրա համար այստեղ cloud-ն եմ ես նշել, որ շատ կարևոր skills է նաև, որ ապագայում data analyst, data scientist պետք է իմանա նաև ասենք cloud technologies, որովհետև առանց դրա ինձ թվում է որ շատ դժվար կլինի։ Իսկ ամենակարևորը կամպանիայի համար այստեղ հարցեր, չէ՞, ասենք how solving problems contribute to value for the company,
այսինքն ինչ արժեք ես դու կամպանիայի համար ստեղծում որպես data scientist։ Ամենակարևորը առաջին օրվանից ես որ միացել եմ մեր կամպանիային, ինձ ասել են hard benefits-ն ամենակարևորը։ Ինչա դա նշանակում, որ profitness ավելացնում, revenue-ն կամ costness minimize-անում կամ ինչ որ market penetration, այսինքն պետք է այն quantifiable լինի այդ ամեն ինչը։ Իհարկե soft benefits-ները շատ կարևոր են եւ այլն, օրինակ դու ինչ որ bottleneck ես, չէ, վերացնում եւ այլն, բայց իրականում եթե ինքը monetize չի արվում կամ quantifiable չես կարող դա վերացես, դա կարող ես ուղղակի ինչ որ comment-ի տեսքով դու քեզ շնորհակալություն հայտնեմ, բայց իրականում դա չի գնում որպես այդ budgeting-ի մեջ եւ այլն, էլի։ Իսկ հետո ես մի քանի slider ցած նշել եմ, ես չեմ ուզում գնամ, լե ինչա պետք, ես ավելի շատ hardcore բաներ եմ նշել, բայց ես share կանեմ սա մարդկանց հետ, ովքեր հետաքրված են կարող են նայեն, բայց կուզեի նշեի մի երկու կետ, օրինակ առաջինը communication skill նշեցինք մի քանի հատ, simplifying-ն ամենաշատ կարևորը, նշեցին ինձ առաջ մարդիկ, որ պետք է շատ simplify անել ամեն ինչը։ Շատ կարևոր է ու explain անել մի քանի անգամ, demonstrate ու visualize, այդ ամեն ինչը շատ կարևոր է, շատ։ Դե programming language-ները կարևոր են, եթե ծրագրավորումից ենք խոսում, functional programming-ի մասին կարելի է նշել ստեղ, որ կարևոր են, ասենք կարելի է object-oriented programming իմանալ, բայց ասենք այդքան էլ նայած տեղ էլի, պարտադիր չի։ Ես ստեղ հիմա ես չգնամ, մի քանի slide եմ նշել, թե ամենակարևոր բաները, որ պետք է իմանա որպես data scientist, շատ կարող է թվա ստեղ, բայց իրականում այդ որ նայեք ձեր բակալավրիատից մինչև մագիստրատուրա այդ կրթությունը, երևի շատ բաներ ստեղ cover է արվում եւ որոշակի բաներ, որ competitive edge է տալիս նույն։ Օրինակ, ստեղ եթե ինչ-որ project-ը աշխատում եք natural language processing, ինչ-որ text-եր եւ այլն, այնտեղ շատ-շատ մոդելներ կան ու ինքը ուրույն իր ոլորտն է, էլի։ Reinforcement learning եւ DevOps-ից նշեցի, այնտեղ շատ ավելի նորարական մեթոդներ կան, որոնք պետք է օգտագործել։ Եվ big data-ի մասին իհարկե չեմ ուզում այդ ամենը cover անել, բայց իհարկե եթե հարցեր կան կամ կուզեք ինչ-որ ավելի իմանալ կամ իմ փորձը եթե հետաքրքրում է, կապնեք ինձ այդ LinkedIn-ով, ես մեծ սիրով կպատասխանեմ բոլոր հարցերին։ Այսքան։ Շնորհակալություն շատ, Վիտալի ջան, շատ հետաքրքիր է, նաև աշխարհի այդ բաներով էլի, ոնց որ ու տարբեր անսպասելի հաջող ինդուստրիաներում էլի, մեր կողմից անսպասելի։ Բայց մենք այս քոլի պրեզենտացիան ոնց որ բան կանենք եւ ովքեր հետաքրքրված են կարող են բոլորին ուղարկել, այդտեղ բավական հետաքրքիր մանրամասներ, որ մարդիկ հաճախ հարցնում են, իսկ որ գործիքը, ինչից սկսել, որնա, այդտեղ ու դենց ամբողջական հատ բանը ցանկ ես ներկայացրել, շնորհակալություն շատ։ Իհարկե։ Ես հրավիրել եմ նաև մեր դասախոսներից Արնակին Պողոսյան, ճիշտ է, այնքան ISM-ում չի դասավանդում, բայց շատ հետաքրքիր պրոյեկտ էր արել մեր շրջանավարտ արդեն շրջանավարտներից մեկի հետ, ոնց որ իրանց վերջին թեզի պրոյեկտը Արնակը, ուրեմն նաև տվյալագետա, ոչ թե տվյալագետա, այլ հենց գիտնական է, էլի, տվյալների մի ընկերություններից մեկում, VMware-ում, VMware-ը եզակի Հայաստանում ընկերություններից մեկն է, ով թույլ է տալիս իրեն հենց գիտնականներ պահել, ոչ թե հենց առօրյա այդ, եւ այդ գիտնականներից մեկը Արնակն է։ Արնակ ջան, ողջույն։ Ողջույն ժողովուրդ։ Գիտնականը մի քիչ շատ լուրջ էր ասված, դժվար մենք VMware-ում գիտությամբ կարողանանք զբաղվել։ Ինչի publish չեք անում, Անում ենք publish, բայց գիտություն ասած է մի քիչ լուրջ բան, այտենց դժվար է շատ machine learning AI գիտությամբ զբաղվել ու համել VMware-ում աշխատել։ Բայց եկեք այդ ուղությամբ չխորանանք, վերադառնանք մեր problem-ներին։ Երբ որ փորձում էի 7 ռոպեանոց պրեզենտացիա սարքել, հասկանալ ինչի վրա պետք է ընդառանալ, հասկացա, որ երկու կարևոր բան կա, որից պետք է սկսել ընդհանրապես ML AI-ի մասին խոսել։ Առաջին կարևորը տվյալները, այսինքն data-ը պետք ունենալ անպայման։ Ու երկրորդ բանը, որ հասկացա, որ այդ տվյալները պետք է փնտրել հենց ISM-ում, այսինքն industrial engineering եւ
system management-ն է, որ հենց այդ տվյալների վրա նստած է, այսինքն կարիերայի եւ այդ opportunity իմաստով ISM-ը ամենալուրջ մասնագիտություններից մեկը պետք է լինի, բարձր ենթամասնագիտություններով։ Ու ես հասկացա, որ եթե օրինակ ես աշխատեի ոչ թե VMware-ում, այլ աշխատեի օրինակ գործարանում, որտեղ Internet of Things-ը հենց միանգամից իմ ձեռքը լիներ, այդ IoT device-ները ու data-ները, ես ավելի շատ մեծ հաջողությունների կհասնեի, քան թե VMware-ում նստած, որովհետև VMware-ում այդ data-ի problem կա իհարկե։ Մենք Amazon չենք, մենք Microsoft չենք, Google չենք, Facebook չենք, եւ data-ն մենք այդքան էլ չենք կարևորում, որովհետև մեր բիզնեսը իրականում ուրիշ բիզնես է։ Բացի դրանից, քանի որ ես VMware-ում 2006 թվականից եմ աշխատում ու մի 30 տարի էլ դաս եմ տալիս, հասկացա, որ այդ դաս տալու այդ տեսական գիտելիքների ու պրակտիկ աշխարհի միջև մի հատ այնպես մեծ անդունդ գույություն ունի, ու այդ անդունդը հաղթահարելը այնպես փեշ չի, եւ այդ դրա խնդրը հիմնականում նաեւ էլի data-ն է, որովհետեւ դու չես կարող ուսանողներին իրական data ցույց տալ, սկսել իրական data-ի վրա աշխատել, որովհետև այնտեղ ոչ մի բան չի աշխատում։ Իսկ դու պետք է ունենաս արհեստական օրինակներ, որի վրա պետք է ML-ի ու AI-ի հզորությունը կարողանաս ցույց տալ, ու ցույց տաս, թե ինքը ոնց է աշխատում, ինչի աշխատում, կարողանաս այդ ամեն ինչ իրան բացատրես։ Բայց գոնե AUA-ում փորձ ենք անում միշտ Capstone-ի աշխատանքների ժամանակ կամ project-ների միջոցով բերել ինչ-որ իրական data ու իրական աշխարհի ինչ-որ խնդիրներ լուծել, ու դրա միջոցով փորձել այդ տանդունդը մի կերպ հաղթահարել։ Եվ այդ ձեր ասած պրոյեկտը, այդ որ greenhouse management-ի խնդիրը ջերմոցների հետ կապված էր, ճիշտ է, մենք իհարկե չկարողացանք խնդիրը ամբողջովին լուծել, որովհետև այդ խնդիրը չի լինի մի քանի ամսում լուծել, դա կամպանիաներ կան, որ տասնամյակների ընթացքում են փորձում լուծել, բայց համենայն դեպս ինչ որ իրական աշխարհի հետ sense բացահայտումներ անել ուսանողներին հնարավորություն ենք տալիս։ Հիմա կարիերա եւ ընդհանրապես ապագայի պլաների հետ կապված, միանգամից ասեցի, մի հատ հասկանամ, եթե օրինակ ես ուզում եմ հիմա աշխատանք գտնեմ, օրինակ VMware-ից ուզում եմ դուրս գամ, դե հիմա ճիշտ է, այդտեղ կարող եք տեսնել, որ ամերիկային է վերաբերվում, բայց դե աշխարհը գլոբալ է, հիմա կապ չունի որտեղ եք ավարտում, որտեղ եք աշխատում։ Օրինակ Glassdoor-ը տենց պլատֆորմներից մեկն է, որ ասում է, նայի տես ինչ գործեր կա, ու top 50 best jobs-ն է օրինակ ցույց տալիս, առաջինը Java developer-ն է, երկրորդը միանգամից data scientist-ն է։ Ու հետաքրքիր է, եթե կողքը աշխատավարձները գրած է, օրինակ համեմատեք, դե data scientist-ի աշխատավարձը հաստատ տեսնում եք ավելի բարձր է, ճիշտ այստեղ մեդիաններն են ցույց տալիս, իրական աշխատավարձները, թե ով ու ինչքան կլինի, կախված է արդեն կոնկրետ ձեր էքսպերտային կարգավիճակից։ Եթե օրինակ PhD թեզիս ունեք պաշտպանած կամ master's եք բարձա եւ աշխատանքային մեծ փորձ ունեք, այս աշխատավարձը մի 5-ով բազմապատկեք, որովհետեւ աշխատավարձները Google-ում, Amazon-ում data scientist-ի կարող սկսվեն $500,000 տարեկան։ Եվ այդ թվերի մասին հիմա շատ են մյուս կողմից ի՞նչն է Հայաստանում problem։ Հայաստանում ոնց որ թե համանապակում կա, ասում են դու data scientist-ես, այլ ուրիշ ոչ մի բան չեն ուզում ասեն, կամ ասում են դու ծրագրավորող ես, այլ ուրիշ բան չեն ուզում ասեն, հիմա աշխարհը շատ է փոխվել, աշխարհը շատ ճկուն է։ Հիմա նայեք աջ կողմում գրած է բոլոր այն ենթամասնագիտությունները, որ կարող եք ունենալ։ Data scientist-ի կողքը կա machine learning engineer։ Հայաստանում, որ ասես, որն է տարբերությունը, շատ քչերը գիտեն։ Ես էս պրոբլեմի հետ բախվեցի այն ժամանակ, երբ որ ուզում ենք մարդ ընդունենք, որ հենց ML engineer պետք է աշխատի, ոչ թե data scientist։ Օրինակ ես data scientist եմ, բայց ավելի եմ հարգում ML engineer-ներին, որովհետև ML engineer-ները աշխատում են իրական data-ի հետ։ Իրանք պետք է իրական միջավայրից վերցնեն data-ն, վերեն կպցնեն իրանք մոդելներին, հետո տանեն end user-ին ցույց տան։ Իսկ machine learning-ում ու AI-ում end user-ը շատ կարևոր է։ Այսինքն գոյություն չունի abstract machine learning ինչ որ տվյալների հետ։ Կամ պայման մի հատ օգտագործող մի հատ մարդ, ում համար դու դա անում ես, իրան ինչ որ արժեք պետք է ցույց տաս, ինքը այդ արժեքը պետք է ընդունի, հասկանա, ու իր համար դա պետք է լինի օգտակար, եթե իր համար օգտակար չի, machine learning գոյություն չունի։ Ու եթե նայեք, տեսեք ML scientist, applications architect, enterprise architect ու եւ այլն, այս ցուցակը ես ուղղակի կտրեցի, որովհետեւ այնտեղ ներքևում տասնյակներով անուններ կա, այսինքն գոյություն չունի, դենս ես տվյալագետ եմ, data scientist եմ ու վերջ։ Data scientist-ես, բա որտեղ ես expert? Big data-ում ես expert, deep learning-ում ես expert, ասենք աշխատում ես ինչ-որ կոնկրետ իրական data-ների վրա, թե լաբորատորիայում նստած էլ իրական data-ի հետ ես աշխատում, բայց չգիտես իրական կյանքում ինչ problem-ներ կան։
դրա համար ուսանողներին խորհուրդ եմ տալիս միշտ հետաքրքրվել, թե ընդհանրապես data scientist-ի տակ էլ ինչ ենթա scientist-ներ կան, ինչով են ընդհանրապես իրանք զբաղվում, եւ ինչ ենթա մասնագիտություններ, ենթա ինչ-որ skill-եր կարելի է այդտեղ ձեռք բերել, որը որ իհարկե շատ կարևոր է։ Ու մի անգամից դեռնենք data-ի վրա, data-ն է կարևոր։ Եվ որպեսզի դուք ML-ում կամ AI-ում դառնաք լավ expert, անպայման պետք է սկսեք աշխատել իրական data-ի հետ։ Դուք պետք է հասկանաք, որ ձեր համալսարանական ML-ը ոչ միտեղ չի աշխատում, եւ ահագին մեջ ճանկերի շնորհիվ կարող եք վերջում հասնել նրան, որ իրական աշխարհի խնդիրները մի փոքր սկսեք լուծել։ 2006 թվականին, երբ որ ես ընդունվեցի VMware, ML-ի AI մասին համարյամար չէր խոսում, դա այն ժամանակ տենց համակարգչային ռեսուրսներ չկային։ AI ML հեղափոխությունն եղավ այն պատճառով, որ հայտնվեց data, հայտնվեցին հզոր համակարգչներ, հայտնվեց GPU, նոր մենակ դրանից հետո ինչ որ հեղափոխություն կատարվեց, այդ հեղափոխությունը կա մեր վրայով անցավ, համ cloud computing-ը, համ distributed computing-ը, համ virtualization-ը, համ այդ ML AI-ի ամբողջ այս hype-ը, որը որ հիմա Ամերիկայում կա ու նաև տեղափոխվելա մեզ մոտ, ուստեղ ISM-ը շատ կարևոր տեղում է գտնվում, այ տեսեք Internet of Things։ Հիմա Internet of Things-ը գնացել է գործարաններ, գնացել է գյուղատնտեսություն ու ամենտեղ, ու այդ IoT-ի միջոցով հնարավոր է տվյալներ հավաքել, այդ տվյալների հիմա վրա սարքել AI ու այդ AI-ում սարքել Industrial Revolution 4 կամ Manufacturing 2 կամ ցենց թվեր կհանդիպեք, որովհետև այս digital transformation-ը հիմա բերում է նոր հեղափոխությունների, AI-ը մտնում է ամենտեղ, ու այդ AI-ը բերում է նոր արդյունավետության, էֆեկտիվության։ Ու հետաքրքիր է հետևել, օրինակ Gartner-ը միշտ ինչ-որ վերլուծություններ է անում, տարբեր տիպի ռիսերչներ ունի, ամիսներով կարելի է կարդալ, որպեսզի հասկանալ, թե տարբեր տիպի ինդուստրիաներում ինչ է կատարվում, իրանք sense trend ունեն, այս hype-երի հետազոտություններով են զբաղվում, ու տեսեք, այդտեղ մի հատ հետաքրքիր տիրույթ կա գրած, peak of inflated expectation, այսինքն այդ որն է, որ հիմա շատ են խոսում, մենք ինչ-որ expectations ունենք, որը realistic կարողա չլինի, ու հետո կողքը կլորակներով գրում են, թե այդ expectation-ը երբ կդառնա իսկական, տեսեք, slope of enlightenment ու productivity, այսինքն երբ ինքը կսկսի իրականում աշխատել, ու կողքը տարիները գրած է, այստեղ երկու կարևոր բան կա, տեսեք, explainable AI-ն է, որ մոտարապես 5-ից 10 տարի հետո կբերի արդյունքների, չնայած արդեն բերում է, որտեղ explainable AI-ը հիմա շատերն են զբաղվում, եւ embedded AI-ն է, որտեղ կարևորում, ու տեսեք 2-ից 5 տարի։ Այս embedded AI-ն է, որ ISM-ի համար շատ կարևոր նշանակություն ունի։ ISM-ը հենց սրա վրա է նստած, որովհետև այս embedded AI-ը այդ եթե խորանանք իր մեջ, դա հենց device level AI-ն է, այսինքն դուք ունեք գործարան, գործարանում ունեք ինչ-որ device-ներ կամ գյուղատնտեսության մեջ ունեք device-ներ, ու այդ device-ները են կոնկրետ զբաղվում AI-ով։ Ժամանակին sense մի հատ խնդիր կա, որովհետեւ դուք AI-ով կարողանաք զբաղվել, պետք է գնաք դեպի cloud, որովհետև ռեսուրսները cloud-ում էր, GPU տանը ոչ մեկ չուրը շատ հզոր, որ cloud computing channel-ը տանը օգտագործեր, բայց հիմա տեխնիկան այնքան, տեխնոլոգիաներն այնքան զարգացան, որ դուք կարող եք AI-ը հենց device-ների վրա անել, ու երբ որ դուք այս embedded AI-ը կպցնում եք IoT-ին, մի հատ հզոր զենք եք ստանում, ու ISM-ը հենց նստած է դրա վրա, որովհետև այդ համակարգիչները, որ դուք ուզում եք manage անեք կամ industrial engineering կոչվածը, անմիջապես այս device-ների վրա է նստած, այս device-ները IoT-ի միջոցով data են հավաքում, դուք հենց այդ device-ների վրա AI-ը սարքում, հետո այդ AI-ը օգտագործում եք հենց այդ device-ները օպտիմիզացնելու համար։ Ու կարող եք տեսնել ISM-ի երկու այդ use case, այս սոքը դա system on a chip-ն է, այսինքն chip-ի վրա նստած ինչ-որ համակարգեր են, որը գործարանում հենց օգտագործվում է, իրանք data են հավաքում, այդ data-ն իրանք միանգամից օգտագործում են որպես AI, եւ ասենք արդյունավետության վրա կարող են ազդել միանգամից, եւ կարող են նաեւ օրինակ տեսեք սարքավորումների վրա նստած լինել, ինֆորմացիա հավաքել, հետո ասել թե օրինակ maintenance-ը սարքավորումների երբ պետք է արվի, եւ օգնեն որպիսի մաշվածության դեմ պայքարեն, օգտագործեն որպիսի risk management-ով զբաղվեն ու եւ այլն։ Այսինքն ISM-ը բավական հզոր տեղում է գտնվում, ու եթե ISM-ում դուք լավ սկիլեր ունեք ու նաեւ հասկանում եք թե ինչ բան է AI ML, դուք քանդիր երբեք չեք ունենա։ Աճմասում գրված է, թե այս embedded AI-ը, որը 2-5 տարի հետո արդեն հզոր մակարդակի վրա պետք է հասնի, տեսեք agriculture, aviation, finance, healthcare, manufacturing եւ այլ։ Մենք այդ պրոյեկտը, որի մասին խոսում ենք, այս գյուղատնտեսությանն է վերաբերվում, այդ greenhouse-ի խնդիր էր,
կարելի է մտածել ինչ գործ ունի greenhouse management ընդհանրապես AI-ի հետ, բայց հասկանալի է, որ հիմա մենք գլոբալ տաքացման եւ այլ խնդիրների պատճառով մենք գյուղատնտեսության մեջ լուրջ խնդիրներ ունենք։ Եվ այս embedded AI-ը գյուղատնտեսության մեջ կօգնի, որպեսզի մենք սննդամթերքի անվտանգության ցուցեն գործելետ անգորը որ մենք ունենին, դա իրական կյանքից վերցած data-ն է։ Եվ ինքը մեր առաջ մի քանի խնդիր է դնում, ասենք օրինակ կարող է խոնավության եւ ջերմաստիճանի կանխատեսման խնդիրներ լուծեք, կարող եք էներգիայի օպտիմիզացիայի խնդիր լուծեք, հիմա դուք կարող էլեկտրականություն կամ գազը ծախսում, բայց կարող լավ չեք ծախսում, 50%-ով ջերմաստիճան դեկի վրա։ Գումարած դրան այս sustainable AI-ը, որ համակարգում ինչ որ prediction-ներ կամ ինչ որ մի բան է կնում, միշտ բացատրեք, թե AI-ը ինչ է մտածում, ինչի է ինքը կանխատեսում այս կամ այն գործոնը։ Բացատրի նաև, որովհետև այդ բացատրելությունը հիմա դառնում է շատ կարևոր։ Այդ deep learning կոչվածը, որը մի հատ black box-ը արդեն մարդկանց չի բավարար, այն օգտագործողն ուզում է հասկանալ, ինչու, ինչի համար, ոնց, ինչի եկար այդ մտքի, ինչի ես քեզ պետք է վստահեմ, այդ վստահության խնդիրն է առաջացել։ Հենց այնպես չի, որ դու ինձ ինչ-որ մի բան predict արեցիր ու վերջ, ես քեզ հավատում, չէ, բացատրի, ինչով չբացատրես, չեմ հասկանա։ Հիմա այս երկու բանը կարելի է կարևորել, այսինքն ISM-ում կարևոր է իրական կյանքից հավաքել տվյալներ, embedded AI-ի եւ explainable AI-ի մասին մտածել ու խնդիրները լուծել այդտեղ։ Այս երկու հարցը պետք է կարևորել, որովհետեւ ապագան այդ երկուսին է, եւ նաեւ ասել, որ համոզված եղեք, որ եթե ISM-ում լավ expert եք եւ AI/ML-ում լավ expert եք, ապա աշխատանքի խնդիր չեք ունենա, որովհետեւ այդտեղ անցայդած իր գործ կանելու ան եւ կարգին ապագա կա։ Այսպես իմաստով կարելի է կարևորել ISM-ի, ասենք, այդ մասնագիտական փորձը եւ հմտությունները։ Այսքան է, եթե հարցեր ունեք։ Բնական է, շատ հետաքրքիր վերլուծություններ, ճիշտ ասած որոշ բաներ ես էլ առաջին անգամ ինձ համար բացահայտեցի, որտեղ բավականին խորքային վերլուծություն արեցիր, թե ոլորտը ոնց ազգանում եւ ոնց է ոնց են ասում անգլերեն marriage-ը մի քիչ լավ ոնց է ամուսնանում AI-ը իրական ոլորտների հետ, էլի։ Ու այդ օրինակներից մեկը հենց ոնց որ IoT-ի, հա, միջոցով հավաքվող բանը, իհարկե էլի մարդկանց կողմից այդ մեր հաջորդ ներկայացնողը Գայանեն է, Early One ընկերությունից, Գայանեն Early One ընկերությունում հենց տվյալագետ է, տվյալների վերլուծաբան։ Եվ Early One-ը բոլորը գիտեք, այդ հերթագրման բոլոր համակարգերն են, որ մեր կյանքը դարձնում են շատ ավելի էֆեկտիվ, հա, բայց ոչ միայն մեր կյանքը, պարզվում է նաև շատ ընկերությունների կյանքն են դարձել շատ էֆեկտիվ, եւ նաև Early One-ն է հավելվածը։ Գայանե ջան, օրինակ ձեր տեսակետից ո՞նց է, կարծես թե հերթագրման համակարգ է սովորական, բայց այնտեղ ի՞նչ տվյալների խնդիրներ կա, որ օրինակ դուք ինչ ձևով եք այդ բանը վերջիվերջո մենք չենք վճարում որպես, չէ, վերջում մեկը հաճախորդն է վճարում ամեն ինչի համար, բայց ընկերությունները ինչի համար են վճարում, այսինքն ընկերությունները ինչ տվյալներով են հետակայած, ինչ խնդիրներ են ուզում լուծել տվյալներով, որը ձեր համակարգն է հավաքում։ Բարև բոլորին, շատ լավ հարց եք տալիս, որովհետև early one ասելով բոլորը հասկանում են հավելվածը, որի միջոցով ձեր հերթն եք բուքանում նախորոք, բայց մինչև հասնելը app-ին մենք ոնց որ մատուցել ենք QMS ծառայությունը, մինչև app-ը ունենալը նույնիսկ QMS ծառայությունը կազմակերպությունը, ինչա QMS-ը, Queue Management System-ը, ես ուզում եի մի երկու slide share անեի, որտենց only host Ես ինձ կարող եք թույլ տալ share անեմ իմ slide-երը։ Դուք պետքա որ կարողանաք հիմա։ Հա։ Հա, պետք է կարողանաք։ Մեկ վարկյան։ You can share it with someone else is sharing. Լավ, ես կարող եմ առանց սլայդերի էլ պատմել, իրականում ուզում էի տենց գրաֆիկորեն ցույց տալ ինչա մեր product-ը։ Մեր product-ը իրենց ներկայացնում է հերթի հոսքի կառավարման համակարգ, այսինքն հաճախորդը որ մտնում է բանկ, օրինակ բանկ, մենք ծառայությունը մատուցում ենք 6-ից ավել տարբեր ոլորտներում, որոնց գերակշռող մասը բանկերն են։ Օրինակ մտնում եք բանկ ու կտրոնը որ վերցնում եք, այդ նույն մեր համակարգն է,
վերցրած կտրոն տերմինալից ու բանկի մասնաճյուղի աշխատակիցը, հա, ունի իր ինտերֆեյսը, որ կանչում է կտրոնը եւ սպասարկում է, սպասարկման գործընթացը կատարվում է ներդրություն ընդհատելու համար, բայց ես ոնց որ նորից սեթինգները բոլոր ստուգեցի, ձեր շեյրինգը պետք է որ բաց լինի, մի հատ ունեք սկսես Share screen ever sech moment in a himat will do that. So, visual aveli. Всё կներեք։ Կտրոնը վերցրեց հաճախորդը բանկում, արդեն կտրոնը մեր դատաբազայում, հա, մեր տվյալներում կա իր սպասարկման ամբողջ ընթացքը, երբ ինչքան սպասեց հերթում, երբ կանչվեց, ինչ ծառայություններ մատուցվեց հաճախորդին, այդ ամեն ինչը երևում է տվյալների տեսքով հավաքվում է մեր համակարգում ու նաև ունենք feedback solution, որը որ հիմա արդեն ունենք feedback solution, որի միջոցով կարող է կլիենտը նաև թողնել իր կարծիքը սպասարկման մասին, կոնկրետ մասնաճյուղում կարող է տեղադրված լինի այս հաճախորդի ցանկությունը։ Մի խոսքով, ասենց պատմեմ, որ հասկանաք ինչ տվյալների մասին է խոսքը։ Ու այսպիսի տվյալները կտրոնի սպասարկման կյանքի, հա, այսպես ասած ամբողջ ցիկլի տվյալները մեզ թույլ են տալիս շատ կարևոր խնդրի հարցում օգնել մեր հաճախորդներին, մեր համար շատ կարևորը օգնել բարելավել հաճախորդների customer experience-ը, հա, customer journey-ն, ու դրա համար օգնել հաշվել ինչ-որ ցուցանիշներ, մետրիկաներ, որոնք որ կօգնեն բարելավել customer experience-ը, արդյունավետությունը ու նաև ինչու ոչ բրանչի աշխատանքի արդյունավետությունը եւ process-ների օպտիմալացմանը նպաստել, թե որ օրինակ որ տեսակի, որ մասնաճյուղում, որ տեսակի կտրոնը, որ տեսակի ծառայությունն ավելի շատ ինչքան է տևում սպասարկումը, նույնիսկ տվյալները ըստ աշխատակցի են, հա, հնարավոր հաշվարկել։ Ու այս տվյալների միջոցով ինչ տեսակի խնդիրներ են, ինչ ենք մենք անում մեր տվյալներով, նո առաջին հերթին մեր product-ի համար ծառայում մեր տվյալները, այսինքն ցանկացած որոշում, որ կայացվում է, աշխատում ենք հիմնավորել տվյալներով, հա, ինչպես է օգտագործվում, ինչ որ feature ավելացնելուց, ինչպես է օգտագործվում feature-ը, ու նշեմ նաև, որ նոր feature-ներ ու նոր product-ներ մտածելիս մեզ համար կարևոր է, թե ինչպիսի, ոնց որ շատ կարևորվում է data structure-ը, հա, data-ն ինչպես է կառուցվելու այդ feature-ի, որպեսզի հետո կարողանանք օգտագործել համապատասխան հաշվարկներում եւ օգնել նաև մեր հաճախորդներին նոր բաներով։ Մեկ արդեն նշեցի արդյունավետության եւ օպտիմիզացման մասը, որ փորձում ենք տարբեր տեսակի ունենք գործիքներ դրա հետ, որ կարող է օգտագործել հաճախորդը, եւ օնլայն մոնիտորինգ, հա, որ այդ պահին մասնաճյուղում ինչ տեսակ, ինչքան սպասող, որոնք են, ասենք, շատ սպասող կտրոնները, որ աշխատակիցները ինչ ծառայություններ են հիմա սպասարկում, ոնց որ այս պահին real time monitoring անելու համար են ծառայում տվյալները, տվյալները ծառայում են նաև reporting համակարգ ունենք, որը որ իրենց ներկայացնում է տարբեր տեսակի մետրիկաների օպտիմալացման համար ծառայող մետրիկաների հաշվետվություններ, որոնք որ իրենց նախընտրած ժամանակահատվածի համար կարող են դաունլոդարվել եւ օգտագործվել հաճախորդի կողմից։ Այս հաշվետվությունները մշտապես բարելավում ենք, աշխատում ենք հաճախորդի հետ, ինչեր կարող ենք ավելացնել, փոփոխել։ Ունենք նաեւ ավելի համատարար նոր product, որը BI-ը, որը որ վիզուալիզացված է, հաշվետվությունները ավելի վիզուալիզացված եւ ոնց որ գրաֆիկներով կարող է հաճախորդը միակընթարթում հասկանալ դրությունը ինչ որ ծառայության կամ բրանչի իրավիճակը ինչպես է տիրում։ Նոր ուղղություններ ենք մտածում իհարկե մեր տվյալների գիրառելով, մեր տվյալները ինչպես բարելավել ու հեշտացնել մեր հաճախորդների եւ ինչու ոչ, ոչ թե ինչու ոչ, այլ հենց առաջնային նպատակը
մեր կազմակերպության mission-ը, բարել լավացնել end user-ի, այսինքն հենց app-ը օգտագործողների կյանքը, ու դրա հետ կապված նաև նոր ուղղություն ունենք, որ շուկայի միջինացված ցուցանիշներ են, օրինակ հաճախորդին տվյալ դեպքում բանկերին դրամադրում, եթե ըստ անհրաժեշտության, այսինքն բանկը կարող է շուկայի, իհարկե չխախտելով ոչ մի կոնֆիդենցիալության կանոն, բնականաբար ցուցանիշով կարող է հասկանալ ինչ դիրքում է, հա, շուկայում գտնվում եւ ինչ որտեղ կարող է բարելավել իր գործընթացները, որտեղ տեղ ունի բարելավելու, այսպես ասած։ Հիմա նաև մտածում ենք, թե ինչպես կարող ենք ավելի ոչ թե այս դիսկրիպտիվ տվյալներով ենք ծառայում մեր հաճախորդներին, ուզում ենք նաև ներմուծել ինչ-որ ձևեր prediction-ներով եւ recommendation-ներով, ինչպես կարող ենք նաև օգնել հաճախորդներին ավելի իրենց հաճախորդների հոսքը, ժամանակի բաշխվածություն ավելի լավ հասկանալ։ Ոնց որ ընթացքի մեջ են այդպիսի լուծումները, հիմա մտածում ենք ինչ անել։ Նանա ջան, դեր պատմածից ճիշտ եմ հասկանում, այսինքն դուք բացի դա հերթագրման համակարգը հերթագրման, բայց որպեսզի կարողանաք այդ ավելի նոր մետրիկաներ հայտնաբերեք, դուք էլի ինչ որ ձևով ISM-ի աշխատանք եք անում, գնում եք եւ մանրամասն ուսումնասիրում եք, թե այդ ամբողջ բիզնեսը ոնց է աշխատում, ոնց է չափում իր արդյունավետությունները տարբեր ոլորտում եւ այդտեղ էլ է, էլի փաստորեն ինչ որ տես գործիքակազմ կա, որը մենակ հենց data analytics չի, այլ նաեւ research է, էլի ոնց է այդ operations-ը ամբողջ աշխատում, հա։ Անպայման, ու ձեր նշած հարցում, թե որ ինչ սկիլեր հա կան, որոնք որ կարևորվում են բացի հաշվարկելու ու մոդելներ օգտագործելու սկիլից, ես համ իմ փորձից կարող եմ ասել, նշեցին նաև ինձ այնց առաջ Լուսինեն, հապետ նաև նշեցին, soft skill-երը շատ կարևոր են, ու ինձ համար ես հասկացա, որ շատ կարևոր է business thinking-ը, product thinking-ը, որպեսզի հասկանաս, թե ինչ պետք է չափես, պետք է հասկանաս, որն է խնդիրը, որնա վերջնանպատակին հասնելու համար ինչով պետք է, ինչ մետրիկաներ է քեզ պետք, ու հաշվես դա, որտեղ ինքնանպատակ չի իհարկե հաշվելը, պետք է business thinking-ը ձևավորվում է եւ փորձով, եւ շատ գալիս է այդ inter department, հա, տարբեր մարդկանց հետ, ինչ որ product manager-ի հետ սերտ աշխատելը, հաճախորդի հետ աշխատելն է շատ-շատ օգնում, որ հասկանում ես ինչպես է իրենց մտածողությունը եւ իրենց կարիքները, շփումը, մի խոսքով business thinking-ին շատ օգնում է շփումը։ Գանե ջան, շնորհակալ եմ շատ եւ ժամանակի, եւ որ մի փոքր պրեզենտացիա էլ եք պատրաստել, շատ հետաքրքիր է իսկապես, թե տարբեր ոլորտներում ինչ է տեղի ունեմ դատայի հետ, բայց մի հատ ոլորտ էլ կա, որ մեր վերջումը, չեմ, չնայած մեր սփիքերներից Արմենը ոնց որ չկարողացավ միանալ, բայց ինքը նաև վերականգնվողական էներգետիկայի օրինակներ ուզում բերեր, ու այնտեղ էլ խնդիրը ես շատ կարճ ասեմ, ոնց որ Արմենը մի անգամ ինձ արդեն առիթ ունեցել է պատմելու, որ վերականգնվող էներգետիկայում բոլոր տեսակի եւ արևային քամու, հա, նաեւ ջրային այդտեղից եկող խոսանքը մշտական չի, բայց միևնույն ժամանակ սպառողները մշտական ոնց որ պահանջարկ ունեն եւ իրենց վանրաժեշտը մշտական հզորությամբ խոսանք ստանալ եւ ծավալով, եւ այդտեղ էլ նույնպես հսկայական մեծ աշխատանք կա, որը տվյալներով հնարավոր է այդ կարգավորումները բերել եւ դրա շնորհիվ ավելի ու ավելի շատ վերականգնվող էներգետիկայի աղբյուրներ միացնել, ասենք հիմնական սպառողներին, բազային բան ստեղծել, էլ ինչ որ տենց պահանջարկի բավարարում։ Բայց մյուս շատ եւս մեր վերջին երևի սպիկերը Ռիպսիմեն Ասմբացյան, Ռիպսիմեն նոր մեր շրջանավարտներից է, 2 տարվա չէ Ռիպսիմեն, եւ Ռիպսիմեն աշխատում է շատ հետաքրքիր, ինձ թվում է շատերի համար ոլորտում դա արդեն սոցիալական ցանցերն են, ու դե սոցիալական ցանցերում էլ չասենք ինչքան տվյալներ կա, բայց Ռիպսիմե ջան, մի քանի, մենք գիտենք, որ ձեր մոտ էլ շատ բաներ ոնց որ proprietary, բայց գուցե այնց ուրիշ օրինակներով կարող ես մեզ ներկայացնել, օրինակ այդ ինչ խնդիրներ են սոցիալական ցանցերում լուծում տվյալագետները կոնկրետ։
փորձով։ Ճիշտ ասած, ես պատրաստելիս խոսքս մտածեցի, որ կարող ենք ոչ միայն սոցիալական ցանցերի մասին խոսել, այլ նաև առհասարակ web-ում ինչ խնդիրներ կարող է լուծել data analytics-ը։ Հիմա ես էլ share անեմ։ Ուհ։ Ուսով եմ էկրանից տեսնում եք։ Այսօր կխոսեմ առհասարակ data analytics-ը ինչպես կարող է օգնել web-ում որևէ բան ավելի օպտիմալացնելուն կամ լավացնելուն, ընթացքում նաև կանդրադառնամ հենց սոցիալական հարթակներին։ Երկու հիմնական բնույթի խնդիրներ եմ առանձնացրել, մեկը, որ հիմնականում web ծրագրավորողները առնչվում են, դա լավ, ճիշտ ու օպտիմալ գրված recommendation engine ունենալն է, իսկ մյուսը արդեն ավելի խելացի փնտրման համակարգ ունենալը, smart search engine-ը։ Recommender engine-ի համար երևի խոսենք այսպես, առհասարակ ինչին է դա պետք, ինչի պետք է կազմակերպությունները նման ներդրում անեն, որովհետև որքան կազմակերպության ներսում, նու այս դեպքում, եթե մենք web-ից ենք խոսում կամ սոցիալական հարթակներից, որքան user-ներն ավելանում են ու որքան այն item-ները, որոնցով իրանք պետք է հետաքրքրված լինեն, ավելանում են քանակապես, այնքան user-ները ավելի հաճախ են խճճվում իրենց ցանկալի նյութը գտնելու ու կարդալու գործում։ Հենց բերենք Facebook-ի օրինակը, երբ մենք նույնը կարող են լինել մարդկանց գտնելու կամ մեզ համար ցանկալի նյութը կարդալու գործում, շատերդ նկատած կլինեք, որ նման համակարգ հենց Facebook-ում էլ գործում է կամ օրինակ Instagram-ում։ Ինչ են իրենք անում, վերլուծում են user-ների օգտագործած, նախ user-ների վարքագիծն են ուսումնասիրում, հաշվի առնելով այդ մարդիկ որքան ժամանակ են անցկացնում կոնկրետ article կարդալիս, կամ որն են հավանում, որը չեն հավանում։ Առհասարակ փորձում են հասկանալ մարդու հետաքրքրությունները ըստ իր վարքագծի, սոցիալական հարթակում իր դրսևորած վարքագծի, ու ըստ դրա որոշում ենք այդ մարդուն ինչ առաջարկենք, ինչ չառաջարկենք։ Դա user-ներին օգնում է հնարավորինս քիչ ժամանակ ծախսելով գտնել այն նյութը, որը հենց իրենց է անհրաժեշտ, իսկ միևնույն ժամանակ կազմակերպություններին այս դեպքում օրինակները մի քիչ բազմաբնույթ են բերել, բայց ես ուզում եմ, որ հասկանանք, որ խոսքը միայն սոցիալական հարթակի մասին չի, ու շատ կարևոր է հասկանալ web-ում դա ինչ կիրառություն կարող է ունենալ։ Միևնույն ժամանակ դա օգնում է կազմակերպություններին իրենց վաճառքը ավելացնել։ Վաճառքը պարտադիր չի, որ լինի կոնկրետ ինչ-որ իրի product-ի տեսքով, սոցիալական հարթակում էլ վաճառքը հենց այն ժամանակն է, որ մարդը ծախսում է կայքում։ Իսկ մարդը կայքում ծախսում է ժամանակ, եթե իրեն հետաքրքրող նյութ է կարդում կամ գտնում այն, ինչ որ հենց իր սրտով է, այն ինչ որ ինքը փնտրում է։ Սա մի բնույթի խնդիրն է, որ հիմնականում web-երուն պետք է գալիս։ Երկրորդը խելացի փնտրման համակարգն է, բերել եմ մի հատ շատ տիպիկ օրինակ, ինչի պետք է search system-ները լինեն ավելի խելացի ու ինչու պետք է իրանք օգտագործեն տվյալների վերլուծությունը։ Շատ հասարակ օրինակ, մարդիկ, ովքեր հետաքրքրված են մեքենաներով, իրենք փնտրում են Jaguar, հույս ունենալով, որ իրենք կգտնեն մեքենայի նկար, ոչ միայն նկար, առհասարակ, եթե իրենք փնտրում են Jaguar, ամենայն համակարգությամբ իրենք ուզում են տեսնել Jaguar մագնիշի մեքենա։ Մարդիկ, ովքեր հետաքրքրված են կենթանիներով, իրենք փնտրում են Jaguar, իրենք ուզում են տեսնել կենթանի, ոչ թե մեքենա։ Հիմա այստեղ ինչպես կարող ակնել տվյալների վերլուծությունը, հասկանալով, նույն իհարկե այստեղ ես հիմա մոդելների շատ չեմ խոսի, ավելի ինչ-որ մակերեսային ինֆորմացիա կտամ, հասկանալով մարդկանց նախորդ փնտրման արդյունքները, հասկանալով իրենք ինչի վրա են կլիկ արել, ինչի են դրա վրա կլիկ արել, կլիկ անելուց հետո կարդացել են, թե անմիջապես փակել են, այդպես ի վերջո հասկանում ենք մարդկանց ինչն է հետաքրքիր։ Եթե իրենք նախինում փնտրել են կենթաններ, միանշանակ իրեն Jaguar փնտրելուց մեքենա չեն առաջարկելու։ Այստեղ առանձնացրել եմ հիմնականում ինչ-որ soft skill-եր, որոնք իմ կարծիքով պետք է ունենա data analyst-ը, ու ինձ համար շատ կարևոր է պարտադիր շեշտել, որ այս skill-երի հիմնական մասը ես ձեռք եմ բերել ISM-ում սովորելու տարիներին։ Առաջին հիմնական skill-ը շատ կարևոր է լինել դետալների նկատմամբ ուշադիր,
որովհետև երբ ենք աշխատում ենք տվյալների հետ ու պետք է դա վերլուծենք, շատ կարևոր է հասկանալ մենք ինչ ինֆորմացիա ենք վերլուծում, ուր ենք ուզում տանել այդ վերլուծությունը, ինչի ենք ի վերջո հանգելու։ Մի խոսքով շատ կարևոր է ամեն ինչին ուշադրություն դարձնել։ Երկրորդ կետը ինձ համար շատ կարևոր ու մարդու բնավորությունը բնորոշող ինչ-որ կետ, այդ ամեն փոքր բանով չբավարարված լինելը, անգամ մեծ բանով չբավարարված լինելը, որովհետև տվյալների վերլուծության բնագավառում լողալը այնքան հեշտ է ու նաև շատ հնարավոր է շատ մեծ հավանականությամբ ուղղակի իջնել ջրի հատակը ու խեղդվել, որովհետև մոդելները բազմաբնույթ են, միշտ սովորելու բան կա, միշտ մեր գրած մոդելից ավելի լավ, ավելի օպտիմալ տարբերակը կա, ու պետք չի միշտ բավարարված, այսպես մի մոդել արեցինք, այս պահին լավ ինչ-որ արդյունք տվեց, որոշենք, որ սա բավարար է, երբեք դա բավարար չի, որովհետև ամեն տարի նոր մոդելն են, մարդիկ օրինում շատ, այսպես իմ սիրած խոսքն է, շատ խելոք ձյաձյաներ նստում ու շատ լավ մոդելներ են օրինում, ու դրանք կարելի է կիրառել։ Հենց որ միշտ պետք է պրպտել, միշտ պետք է սովորել, այս ոլորտում շատ-շատ բան կա սովորելու։ Այս բնավորության գիծը, իհարկե, եթե չունենանք, ուղղակի այս ենք սովորելով ձեռք չենք բերի, բայց շատ օգնում է հենց այս ուղղությամբ սովորելը։ Երրորդ շատ կարևոր մի բան, անալիտիկ մտածողություն ունենալը ու ամեն ինչին անալիտիկորեն մոտենալը, ևս շատ կարևոր է։ Կներեք, ընդմիշտ, ևս շատ կարևոր է, ու տվյալների հետ աշխատանքը ուղղակի հնարավոր չի առանց վերլուծական մտքի, ու ևս մի բան, որը նաև Գարանեն նշեց, կարծում եմ դա ևս կարևորների շարքին է դասվում, բիզնես մտածողությունը, սենց սովորաբար մենք ուսանելու տարիներին մեր գիտելիքները համատում էին computer science-ի ուսանողների գիտելիքների հետ, ու անընդհատ մենք մեզ ավելի տենց նվազ էինք զգում, որ իրենք ավելի լավ coding են տիրապետում, բայց միայն շատ կարևոր նրբություն կա, կազմակերպությունը պետք չի արագ կոդ գրող կամ ինչ-որ շատ բարդ նախֆունկցիաներ գրող մարդիկ, կազմակերպություններին պետք են մարդիկ, ովքեր իրենց բիզնես խնդիրները կլուծեն։ Իսկ բիզնես խնդիրները լուծել հնարավոր է, եթե դու ունես բիզնես մտածողություն, եթե դու հասկանում ես այս data market-ը տվեցին, այս ինչի մասին է, ես ի վերջո ինչի պետք է հանգեմ, որովհետև data science-ում էլ կա տենց մի ոսկե կանոն, keep it simple, եթե դու կարող ես շատ պարզ, շատ հասկանալի մոդելի միջոցով կառուցել ինչ-որ մի չեմ prediction կամ թեկուզ մի վերլուծություն, որը շատ հասկանալի կլինի, քիչ ժամանակ կծախսի ու քիչ ռեսուրս կծախսի, ուրեմն միանշանակ դա ենք անում, պետք չի գնալ complexity-ի հետևից ու անել ինչ-որ շատ բարդ բաներ, նույնը օրինակ մարդիկ, երբ սկսում են նեյրոնային ցանցեր ուսումնասիրել, ինքը համարվում է բավականին բարդ ուղություն, machine learning-ում այդքան արդեն deep learning-ը։ Այստեղ միշտ այդ կետը կա, բոլոր մասնագետները միշտ դա ասում են, եթե դա հնարավոր է անել առանց նեյրոնային ցանցերի, արեք առանց նեյրոնային ցանցերի, եթե կարող եք ավելի պարզ ու հասկանալի անել, իսկ դա հնարավոր է անել, եթե ունեք բիզնես մտածողություն, եթե պատկերացնում եք բիզնեսը ոնց է աշխատում ու ինչ խնդիր է լուծում։ Երևի այսքանը, եթե ունեք հարցեր։ Ռիփսի մեջան, շնորհակալություն շատ, մենք մի քանի հարցեր ունենք, ես հիմա, եթե կարող ես քո սքրինը ստոպ տալ, որ շերինգը։ Այստեղ դե կա դրսից Ռուսաստանից մասնակից մենք ունենք, որը հարցնում է արդյոք կա մեր մեջ մարդ, որ զբաղվում է բացատրելի արհեստական բանականության խնդիրներով, մասնավորապես բժշկության ոլորտում։ Մեր էլի ISM-ի շրջանավարտներից մեկը ցավոք չկարողացավ միանալ այսօր, Ջուլիետան Ղազարյան, ինքնին հենց բժշկական, հենց կենսա բանական ոլորտում է զբաղվում, բայց քանի որ ինքը այստեղ չի, մենք դժվար երևի կարողանանք այդ հարցին պատասխանել, եւ կան հարցեր, որոնք վերաբերում են ինչ գործիքներով եւ ինչ արդյոք հնարավոր է ինքնուրույն machine learning սովորել եւ բան, բայց եթե կհիշեք Արնակը Պողոսյան մեր դասախոսներից նշեց, որ այդտեղ այնքան տարբեր ոլորտներ եւ մի data scientist-ի տակ այնքան տարբեր ուրիշ science-ներ կան, որ պետքա
նախ չընդհանրացնել այդ machine learning-ը, բայց երևի կան առաջ, եթե ինքնուրույն եք լրիվ ուզում, օրինակ, չգիտեմ, մի Երևան any կայքը, կարծեմ ML EVN, հա, տենց հա կոչվում, եթե չեմ սխալվում, այնտեղ կան եւ դասընթացներ, եւ տարբեր խնդիրներ։ Մեր ծրագիրը ավելի շատ վերաբերվում է հենց ինչպես կարողանալ այդ տվյալագիտության գիտելիքները եւ բանաներ միացնել հենց ինդուստրիայի ոնց որ խնդիրների հետ։ Ես չգիտեմ, ես կարող եմ share, ես կարող եմ share անել։ Ես ուղղակի տենց շատ երկար դել ձեր ժամանակը չեմ տանի, որովհետև արդեն գրեթե ժամ ու կես, հա, մենք տենց մոտավորապես առավելագույնը ժամ ու կես ենք ծրագրել։ Մենք իրականում ունենում ենք career advisory session-ներ, որոնք ռիվ հենց ISM ծրագրի մասին, հա։ Ուղղակի անցյալ տարի եւ այս տարին բավականին տենց նաեւ հետաքրքիր տարիներ են, որովհետև այս COVID-ի բան պատճառով շատերը այդ պաշտոնական թեստերը չկարողացան հանձնել եւ մենք ստեցյան ներքին գնահատմամբ շատ մարդկանց ընդունեցինք ու բավականին էլի հաջողությամբ իրենք սովորում են։ Դրա համար մենք դեռ ունենք ինչ-որ ժամանակ, մինչեւ հունիսի 15-ը, եթե կան դիմորդներ ու գուցե քննության դեռ չեն հասցրել, գուցե կարող եք փորձել այդ ներքին գնահատման, որտեղ մենք հիմնականում գնահատում ենք մաթեմատիկական որոշ ձեր անցյալը, այսպես ասած, եւ անգլերենը, հենց ինտերվյուի մեր ժամանակ, ստեղ ուղղակի որ մոտավոր պատկերացում կազմենք, թե ընդհանրապես ISM, որ այդքան շատ ասում ենք, չէ, այստեղ մեր ընդհանրապես ISM AUA, որ մտնեք, այդ ամբողջ ծրագրի edge-ն է, բայց ու կարող եք տեսնել, օրինակ, այստեղ մեր 6 առարկաներից, որոնք core առարկաներ են, ասինքն գլխավոր ու պարտադիր առարկաներ են, առաջին հայացքից մենակ բանը կա, էլի, analysis and design of data systems, ոնց որ data bar-ը անմիջապես պարունակում է, բայց եթե մի քիչ ավելի ուշադիր նայեք engineering economics, operations research, այդ որակի վերահսկում, կառավարում, չէ, արդյունաբերական համակարգերի սիմուլյացիաներ, բան, այս մեջ, այս ամբողջը ինչ որ խոսում ենք, ինքը էլի տեղի ունում data-ի շուրջ։ Եվ դա է պատճառը, որ եւ աշխարհում ծրագիրը industrial engineering-ի անունը չի փոխվել, չնայած կան երկրներ, որ փոխել են, մենք որոշել ենք չփոխել, բայց որտեղ ինքը վերջ-վերջո արդյունաբերական ոլորտների ճարտարագիտության ծրագիր է, բայց այսօր բոլոր արդյունաբերական ոլորտները, եթե ուզում են իրենց օպտիմիզացիային հասնեն, ավելի ճիշտ աշխատեն, ավելի քիչ ռեսուրսներով աշխատեն, իրենց ամենաօպտիմալ ձևով, իրենց գլխավոր գործիքները այսօր դառնում են տվյալները եւ բոլոր այն սարքերը, որոնք իրենք օգտագործում են, եւ տեղեկատվական համակարգերը, որոնց միջոցով այդ ամբողջ տվյալները հավաքվում են, եւ այստեղ շատ կարեւոր է լինել ունենալ այդ մասնագիտությունը, որը եւ տեխնիկական լեզուն է հասկանում տվյալների, եւ նաեւ կարողանա բիզնեսի այդ կոմպոնենտը հասկանալ, որպեսզի այդ ամբողջը ոնց որ դառնում է որոշակի տեսակի կամուրջ, հա, տեխնիկական տվյալագիտության, այդ մաթեմատիկական վիճակագրական մոդելների եւ հենց իրական բիզնես խնդիրների միջև։ Երևի թե այսքանը, մենք ձեզ խնդրեմ, ովքեր որ գրանցվել են, ձեզ follow-up նամակով կգա, եթե կցանկանաք ավելի մանրամասն մենք հենց ISM-ի մասին խոսենք, կարող ենք հենց ISM-ի մասին խոսել, մենք այդ խոսակցությունների ժամանակ հենց հաճախ դա ենք փորձում պարզել, թե ինչքանով է դա այս ծրագիրը ձեզ fit, no fit, էլ, այսինքն համապատասխանում է, չի համապատասխանում ձեր ոլորտին, ձեր պատկերացրած ցանկություններին։ Իհարկե machine learning-ի այդ հարցերը, որ կան, machine learning-ը ինքը էլի բավականին շատ մեծ նշանակություն ունի, թե դուք բակալավրիատում ինչ ծրագրով եք անցել, որովհետև այնտեղ կան բաներ, որոնք պետք է մի քիչ ավելի լուրջ ու երկար սովորել, բայց ոչ մի անհնարին բան չկա, այդ որ հարցնում եք, հնարավոր է ինքնուրույն, գուցե հնարավոր է, մի քիչ երկար կտևի, մի քիչ ինքնուրույն, ասենք, բանով, չէ, գիդի հետ սարի մեջով գնալ, ասենք, թեկուզ չ
մինչև այդ եթե չեք գնաց այդ ուղիով որևէ տեղ անտառներով կամ սարերով, եթե այդ գիդ ունեք, հաստատ ավելի կարճ կհասնեք երևի, եթե չունեք, պետքա բոլորը ինքնուրույն այդ ամբողջ չվանը, բայց այդպես էլ են շատ հաճախանում։ Էլի մի հատ էլ հարց ունենք, հա, այստեղ մենք ներողություն, այո, եվ advisory session-ների մասին խորհրդատվական այդ հանդիպումները, որ ունենում ենք, հենց մեկը հենց վաղն է մեզ մոտ միջայլոց, 4:30-ից 5:30, եթե չեմ սխալվում, քանի որ ձեր կոնտակտներ կան, ձեզ նամակը կուղարկեն, եթե ցանկանաք գրանցեք ու միացեք, մենք այնտեղ ավելի մանրամասն կխոսենք, եւ ISM-ի մեջ եւ մեր քոլեջի մյուս ծրագրերի մասին էլ։ Եթե կան վերջին remark-ներ panelist-ներից կամ panelist-ները մենակ կարող են խոսել, ցավոք, բայց այստեղ կարծես թե էլ բան չկա։ Շնորհակալություն հետաքրքիր պրեզենտացիայի եւ զրույցի։ Ես էլ եմ շնորհակալ բոլորիդ մասնակցելու համար ու հուսով եմ էլի արդյունքներ կլինեն հանդիպելու։ Շատկապես մեծ-մեծ շնորհակալություն պանելիստներին, ինձ թվում է մենք որպես վեբինար էլ սա ձայնագրեցինք ու շատ արժեքավոր ինֆորմացիա կա հենց ընդհանրապես այս ինդուստրիայի վիճակի մասին եւ աշխարհում եւ հատկապես մեզ մոտ Հայաստանում մի քանի հետաքրքիր ճյուղերում։ Շնորհակալություն բոլորին, եւ ձեզ բարի երեկո։ Ստեսություն։